Մամա ջան, մեր ընտանեկան միջավայրը զարթնեց առավոտը։ Սենց շարվել ենք, արեցին ուրադախ երկու ծառ։ Դուսը անձրև է մաղում։ Հələ էցել եմ մանել։ Հա։ Ձուն է եկել, սենց մի քիչ, հələ չաթեն կոնկրետ։ Բայց ձունը գնաց, անձրևը տարավ։ Գալայծերը եկել էին ձորի բերանը։ Ստե երեխեքը զարթրիկ են պատրաստում։ Ոնց որ տնավորվել եք, հա, մի տեսակ։ Ամենալավ բանը երեկվա, սա ամեն ինչն է լավ, բայց այն ակլորը, բուլյոնը շատ ապի։ Այնքան յուղ էր երեսին հիմա։ Շատ լավ է։ Դե ոնց որ տենում եք, ժողովուրդ ջան, ընտանեկան միջավայր է։ Եկեք վայելեք, ովքեր կցանկանան, չեք փոշմանի։ Մի քանի հատ որ վիդեո եմ արել, ինձ հարցնում են, թե գները ոնց է։ Մի 35-40 հազար էնի, 35-45, ոչ, էսի, մի 50-60 էսի, ըստ չափսերի, ժողովուրդ ջան, ըստ քանի հոգի եք։ Հետո YouTube-յան ալիքի մեջ տվյալները կդնեմ, կզանգեք, իրանց հետ կխոսեք։ Ցանկացողները կապնվեք, եկեք ձեր համար վայելեք բնությունը։ Ցավեսին։ Շատին գյուղում ենք, Շատին ռեզորտ։ Քյատ։ Ստեղ գիշեր երեխեքը իրա մեջը տաք ջուրը ջակուզի էին անում։ Ամեն տնակներն ունեն իրանց խորովածանոցը, մաղալը եւ այլն։ Մի զույգ ընդեղ ա մնում, երկու զույգ ստեղ, երկու զույգ էս մի դոմիկում։ Դաժե դրանցից մեկը այդ մի իրեք հարգա։ Վիդեոների մեջ կա YouTube-ի։ Մնացած YouTube-ով։ Բայ մամա ջան։ Լավ չեն եղել երեկ։ Գիշերը լավ եմ քնել։ Տերասա։ Այս կողքն էլ առնելու։ Ինչ որ։